Ողջույն։ Քաղաքական շաբաթն է եթերում։ Ես Գայանե Աբրամյանն եմ եւ այսօր քննարկելու ենք մեր պետության բազում խնդիրների թերևս հիմնապատճառ համարվող կրթության ոլորտի հարցերը։ Իմ հյուրն է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան ձեր ժամանակը տրամադրելու համար այս օրերի սուղ ժամանակը։ Ձեր վրա բերեք վերցրել կրթության հանրակրթության բարեփոխումները ամենաբարդ ոլորտը բարեփոխելու տեսանկյունից, որի արդյունքները թերևս տեսանելի կլինեն 10 տարի, լավագույն դեպքում 10 տարի հետո, այսինքն մեկ կրթական շրջափուլ անցնելուց հետո, եւ այսօր մենք տեսնում ենք թերևս հենց 10 տարի կամ տարիներ շարունակ չարված բարեփոխումների կամ սխալ արված բարեփոխումների հետևանքները։ Անցյալ տարի այդպես աղմուկ բարձրացրեցին, չնայած դրան քին տվյալներ են 2015 թվականի Teams միջազգային ստուգատեսի տվյալները, որոնց համաձայն իսկապես աղետալի էին մեր ցուցանիշները հանրակրթության ոլորտում, մեր երեխաներից ամեն երրորդը չի կարողանում կարդալ եւ կարդացածը վերարտադրել եւ ընկալել, ավելի վատար է մաթեմատիկայի եւ բնագիտական տեսանկյունից ցուցանիշները, ամեն երկրորդը գրեթե մաթեմատիկական տարական գիտելիքներ գրեթե չունի, այսինքն սրանք իսկապես աղետալի իրավիճակ են ստեղծում, չնայած այս մեղքի բաժինը, չգիտես ինչու ձեզ էին մեղադրում եւ ասում քանդում եք մեր դպրոցը, չնայած ինչպես դուք ճիշտ ասում եք, ավելի քանդել հնարավոր չէ։ Ինչ պետք է անենք, որն է ուղին այս ճահճից դուրս գալու եւ իսկապես այս իրավիճակը փոխելու տեսանկյունից։ Շնորհակալություն այս հրավերի համար եւ այս կարեւոր խնդիրների մասին խոսելու հնարավորության համար։ Այո, ճիշտ եք, խնդիրները շատ խոր են, արմատավորված են եւ դրանց լուծումներն էլ չեն կարող լինել մեկ ուղությամբ, որպեսզի մենք արդյունք ունենանք, պետք է հասկանանք, որ ջանքերը պետք է դնել տարբեր բաղադրիչներով, տարբեր ուղություններով եւ ամենակարևորը լինել հետեւողական ու համբերատար, որպեսզի այդ քայլերի ճանապարհին չնայած դժվարություններին չընկրկենք եւ առաջ գնանք։ Ինչպես պետք է լուծենք մեր դպրոցի խնդիրները, իհարկե դրանք առաջին հերթին պետք է լինեն աշխատանքներ հանրակրթության բովանդակության վերափոխման ուղությամբ, որը մենք սկսել ենք եւ հանրակրթության նոր պետական չափորոշչի փորձարկման ու ներդրման գործընթացում ենք, որը իր մեջ ներառում է թե առարկայական նոր ծրագրեր ու չափորոշիչներ, թե նոր դասագրքերի մրցույթներ, որոնց մենք պատրաստվում ենք փոխելով ամբողջությամբ դրա մոտեցումն ու մեխանիզմը, եւ իհարկե փոխելով այն ամբողջ միջավայրը, որում գործում է դպրոցը կառավարման, ֆինանսավորման տեսանկյունից, եւ ամենակարևոր մեր անելիքներից է նաեւ ուսուցիչների մասնագիտական զարգացման, ուսուցիչների պատրաստման եւ ընդհանրապես համակարգում ուսուցիչների ներգրավման քայլերը։ Միայն այն պարագայում, երբ որ մենք այս բոլոր ուղություններով աշխատանքը տանում ենք եւ դրանք սինխրոնացված են եւ այդ փոփոխությունները ներդաշնակ են, միայն այս պարագայում կարող ենք հուսալ, որ կունենանք արդյունք։ Եվ այստեղ մի պարզ օրինակի վրա մենք տեսնում ենք նաև փոփոխություն, որովհետև իհարկե համակարգային փոփոխությունները դրանք երկարաժամկետ են, բայց յուրաքանչյուր կոնկրետ երեխայի կյանքում այդ փոփոխությունները կարող են տեղի ունենալ շատ ավելի արագ, եթե մենք գնում ենք այս ճանապարհով։ Ու ես կուզեմ նաև այս մասին խոսել, որովհետև երբ մենք խոսում ենք երկարաժամկետ փոփոխություններից, սովորաբար նաև ունենում ենք տպավորություն, թե դա խոսակցություն է, որը նաև հանում է պատասխանատվությունը այս պահի եւ այս տարվա համար։ Իրականում այդպես չի, մենք ամեն օր աշխատում ենք հազարավոր երեխաների հետ։ Հանրակրթության համակարգում միայն դպրոցներում մենք ունենք 400,000-ից ավել երեխաներ, եւ այսօր այդ երեխաները ստանում են կրթություն, եւ մեր խնդիրն է պահելով հեռահար նպատակը նաեւ այսօր այդ կրթության մասին մտածելու։ Մենք բնականաբար տեսնում ենք փոփոխությունը նաեւ այսօր իրականացվող ծրագրերի տեսանկյունից ամեն կոնկրետ երեխայի համար։ Ես հուսով եմ, որ այդ նաեւ ընթացիկ փոփոխության դիտարկումը պետք է տա նաև համակարգին այն վստահությունը ու ուժը, որ սա ճիշտ ճանապարհ է եւ այսպես առաջ գնալը ճիշտ է,
Տավուշի մարզում նոր չափորոշիչների փորձարկման ժամանակ ես շատ խոսում եմ ուսուցիչների հետ եւ տեսնում եմ ուսուցիչներ, որոնք իրենք խոսում են այն մասին, թե ինչպես է այդ մեթոդների կիրառումը բերում այն փոփոխության, որ իրենք նախկինում էլ գուցե փորձել են ունենալ դասարանում, բայց այսօր այդ մեթոդներով, այդ գործիքակազմով դա կարողանում են անել շատ ավելի դյուրին եւ շատ ավելի հեշտ, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է պահենք այս հավասարակշռությունը, խոսելով երկարաժամկետ փոփոխություններից, մեր ուշադրությունից բաց չթողնելով այսօրը մեր երեխաներին, որոնք այսօր համակարգում են, եւ նույն ջանքը դնելով այսօր այդ փոփոխությունը ունենալու։ Շատ կարճ, եթե հնարավոր է, որտեղ արդեն իսկ փորձարկվում է Տավուշի մարզում, ինչ նոր գործիքակազմ կա, որի արդյունքը արդեն որոշակի տեսանելի է։ Մենք տեսնում ենք, ինչպես է փոխվում երեխաների մոտիվացիան, ոգևորվածությունը, հետաքրքրվածությունը սովորելու նախագծային ուսուցման ներդրման միջոցով։ Ընդհանրապես պիտի ասեմ, որ նախագծային ուսուցումը այն մեթոդաբանությունն է, որի շուրջ ժամանակակից կրթական համակարգերը կառուցվում են, եւ եթե նայեք չափորոշչային փոփոխություններին աշխարի տարբեր երկրներում, ապա նրանք բոլորը հիմնականում 2015-ից հետո գնացել են չափորոշչի փոփոխության եւ հիմքում դրված է հենց նախագծային ուսուցման մոտեցումը։ Ինչու, որովհետեւ նախագծային ուսուցումը հնարավորություն է տալիս կարողունակության կամ կոմպետենցիայի ձևավորումը դարձնել իրողություն։ Աշակերտը ստանում է հնարավորություն, սկսած թեմայի կամ խնդրի ընտրությունից, որը նույնպես հմտություն ու կարողություն է վերլուծել շրջապատող իրականությունը եւ տեսնել, թե որոնք են խնդիրները, որոնք վերլուծության կարիք ունեն, ընտրել խնդիրը եւ այդ խնդրից շուրջ տանել ինքնուրույն հետազոտական աշխատանք, ունենալով նաեւ համապատասխան եզրահանգումներ։ Սա հենց քննադատական մտածողության, վերլուծության, ստեղծագործական մոտեցումների ձևավորման ամենաուղիղ ճանապարհն է, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես Տավուշի մարզում մեր շատ ուսուցիչներ կարողանում են հրաշալի ձևով օգտագործել այս մեթոդը եւ ստանալ լավ արդյունքներ։ Մենք տեսնում ենք, ինչպես է նախագծային ուսուցումը դառնում համայնքային պատասխանատվության ձևավորման միջոց, որտեղ նախագծի թեման կարող է լինել համայնքային կարևորության խնդիր, որը դառնում է նաև ուսումնական խնդիր վերլուծության ու հետազոտության համար։ Եվ ես կարծում եմ, որ սա շատ լավ արդյունքներից մեկն է, արդեն տեսանելի։ Երկրորդ հանգամանքը, որ կնշեի, գնահատման կարգի փոփոխությունն է։ Ընդհանրապես մեր հանրակրթության համակարգի ամենամեծ ձևախեղող հանգամանքներից մեկը ձևավորված գնահատման համակարգն է, որը կարևոր է դարձնում կրթության ձևական կողմը, պիտակը, որ մենք ստանում ենք, եւ բաց է թողնում այն բովանդակությունը, որ մենք պետք է տեսնենք դրա հետևում։ Եվ ես կարծում եմ, որ միավորային գնահատումից հրաժարվելը, որը նոր չափորոշչի դրամաբանություններից է, եւ 5-րդ դասարանի երկրորդ կիսամյակից միայն միավորային գնահատմանն անցնել է, ինչպես նաև զուգահեռաբար ձևավորող գնահատմանը մեծ շեշտադրում անելը հնարավորություն է տալիս մեզ իրապես փոփոխություն արձանագրել երեխաների հետաքրքրվածության մեջ, եւ կային ուսուցիչներ, երբ որ մենք դիտարկումների էին գնում Տավուշի մարզի դպրոցներ, որ ասում էին, գիտեք, աշակերտները դադարել են տալ, ինչ եմ ես ստացել հարցը դասի վերջում, որովհետեւ իրենց էլ ակնհայտ է, իրենք այդ օրը ինչ սովորեցին, ինչ նոր բան իմացան եւ կարողացան, եւ ինչ եմ ստացել հարցը դառնում է ոչ հետաքրքիր եւ ոչ կարևոր։ Չնայած սա շատ հաճախ ոչ այնքան աշակերտներին է հաճախ հետաքրքրում, որքան ծնողներն էին պայքար մղում գնահատականի համար, սա իսկապես շատ կարևոր փոփոխություն է։ Անդրադառնանք, ինչպես դուք ասացիք, կարևոր նաև մոտեցումը քննադատական մտածողության զարգացումն է։ Մեր ամբողջ կրթական համակարգը տասնամյակներ շարունակ է հիմնականում հիշողության վրա է հիմնված եղել, հա, անգիրանել, հիշել, ոչ թե մտածել, վերլուծել, չհամաձայնել, քննարկել եւ այլն, այլ ուղղակի որպես բացարձակ ճշմարտություն տեղեկությունը հիշել եւ անգիրանել։ Բայց սա իսկապես դժվար է փոխել, այսինքն ինչ որ գործիքակազմեր հնարավոր է տալ ուսուցիչներին, բայց փոխել ընդհանուր մտածելակերպը այն ուսուցչական եւ մանկավարժական ամբողջ համատեքստում իսկապես գրեթե անհնար է թվում։
տեսնում եք արդեն, որ իսկապես փոխվում է, նաև իրենց ուսուցչական կազմի մոտեցումն է փոխվում, որտեղ սա այն հիմնական չափորոշչային փոփոխությունն է, որ պիտի արվի եւ երևի ամենամեծ խնդիրն է, որ նաև պիտի փոխվի որպես բովանդակություն։ Գիտեք, այստեղ իհարկե, եթե ես ասեմ, որ հենց այսօր տեսնում եմ այդ բոլոր փոփոխությունները, շատ չափազանցրած կլինեմ ամեն ինչ, բնականաբար ես տեսնում եմ նշաններ փոփոխությունների, բայց ես տեսնում եմ նաև, որ այդ փոփոխությունները շատ դժվար են, եւ ես տեսնում եմ նաև, որ այդ փոփոխություններին համակարգային առումով հասնելու համար մեզ պետք է էապես փոխել մանկավարժական կրթության համակարգը, որովհետեւ բոլոր վերապատրաստումները եւ գործող ուսուցիչների մասնագիտական զարգացման ծրագրերը շատ կարեւոր են, բայց մենք կարող ենք սկզբունքորեն իրավիճակը փոխել, եթե համակարգը ի սկզբանե հենց այնպիսի ուսուցիչների է ընդունում, որոնք արդեն իսկ իրենց հիմնական կրթության ավարտին ունեն այդ անհրաժեշտ կարողունակությունները եւ կարող են հենց այդպես էլ ուսուցման պրոցեսը տանել։ Եվ այստեղ մենք պետք է կարողանանք այդ ջանքերը զուգահեռել, աշխատել գործող ուսուցիչների հետ եւ նրանց մասնագիտական շարունակական զարգացման համակարգ դնել, որը մենք հիմա անում ենք, եւ ուսուցիչների մասնագիտական ստանդարտները, որ արդեն հաստատվել են, եւ նաեւ նոր մոտեցումները ուսուցիչների խրախուսման պետք է բերեն այդ մտածողության ձևավորմանը, բայց միաժամանակ պետք է կարողանանք մանկավարժական կրթությունը դարձնել համահունչ այս պահանջներին։ Այստեղ մեզ գալիս են օգնելու հենց իրենք երեխաները, որովհետև իրականում, երբ որ նրանք ստանում են այդ հնարավորությունները ուսումնառության, ապա դրանք շատ արագ նաև փոխարում են եւ նրանք դառնում են այդ կրթության պահանջատերը։ Ժամանակակից կրթական գործընթացը հավասար գործընթաց, որտեղ սովորողն ու սովորեցնողը պայմանական դերեր են։ Ուսուցիչը նույնչափ, եթե ոչ պակաս, սովորում է սովորողից, եւ սա է փոխադարձ հարստացման եւ իրական արժեք ձևավորելու ճանապարհը, եւ մեր շատ ուսուցիչներ իհարկե շատ հրաշալի հենց այս մոտեցմամբ աշխատում են, մյուսները կարիք ունեն որոշակի աջակցության ու խորթման գործիքակազմերի, որպեսզի այս ճանապարհով գնան, եւ մենք լինելու ենք հետեւողական, որպեսզի մեր մասնագիտական զարգացման ծրագրերը բխեն ուսուցիչների կարիքներից, եւ պիտի ասեմ, սա համակարգի մյուս կարևոր խնդիրն է եղել, որ տարիներ շարունակ մենք պետական բյուջեից բավականին զգալի գումարներ ենք տրամադրել ուսուցիչների վերապատրաստումների համար, սակայն այդ վերապատրաստումների ծրագրերը որևէ կերպ հարմարեցված չեն եղել եւ չեն բխել ուսուցիչների կարիքներից։ Եվ այսօր մենք նաև այս համակարգն ենք փոխում, առաջին մեր քայլը եղավ բաց մրցակցային դաշտի ձևավորումը, որպեսզի լինեն տարբեր վերապատրաստող կազմակերպություններ եւ ուսուցիչները ունենան հնարավորություններ ընտրելու, թե որտեղ անցնեն իրենց մասնագիտական զարգացման ծրագիրը։ Հաջորդ փուլում մենք նաև հենց ծրագրերը վերանայելու ճանապարհին ենք, որպեսզի յուրաքանչյուր ուսուցիչ իր կարիքին համապատասխան կարողանա առանձին ծրագրով վերապատրաստվել, եւ մենք չունենանք մեկ ծրագիր բոլոր ուսուցիչների համար, անկախ իրենց ստաժից, իրենց կոնկրետ իրավիճակի կարիքից եւ իրենց նաեւ մասնագիտական զարգացման դրությունից։ Այսինքն նախկինում կախված ստաժից չէր վերապատրաստումները իրականացվում, որտեղ դա իսկապես շատ տարօրինակ է, եթե նոր ուսուցիչը այլ վերապատրաստման կարիք ունի, ավելի ստաժավոր ուսուցիչները բոլորովին այլ կարիքներ ունեն, այդպես չէր նախկինում։ Իհարկե ոչ, կա մեկ ստանդարտ ծրագիր, եւ եթե ես ավելի այդպես աբսուրդային մի հանգամանք ասեմ, նույնիսկ եթե տվյալ ուսուցիչը ինքը հանդիսանում էր վերապատրաստող ուսուցիչ եւ հենց այդ ծրագրով վերապատրաստում էր այլ ուսուցիչների, միևնույն է ինքն էլ պարտավորված էր հենց այդ ծրագրով անցնելու վերապատրաստում։ Այսինքն ուսուցչի ժամանակի սարսափելի անիմաստ վատնում ըստ էության։ Ուսուցչի ժամանակի, պետական միջոցների եւ շատ այլ ռեսուրսների։ Իհարկե, ես կարծում եմ, որ սա լավագույն աջակցությունը չէ, որ մենք մեր ուսուցիչներին կարող ենք տրամադրել, եւ հույս ունեմ, որ այս նոր համակարգով նրանք շատ ավելի իմաստավորված կհամարեն մասնագիտական զարգացման այն ծրագրերը, որոնք առաջարկվեն։ Կրկին ուսուցիչներից շարունակենք խոսել, մենք իսկապես ունենք նվիրյալ ուսուցիչներ, որոնք
տարիներ շարունակ իրենց ջանքն են ներդնում դաստիրակության, ծնողների դաստիրակության վրա, չնչին աշխատավարձով, բայց նաև պիտի փաստենք, որ տարիներ շարունակ կամ տասնամյակներ շարունակ դպրոցը որպես այդպիսին կամ համհարակրթական համակարգը դիտարկվել է որպես այդպես սոցիալական խնդիր լուծող հիմնարկ, հատկապես մարսերում, հա, այսինքն ով աշխատանք չուներ, խցկում էին դպրոց եւ այլն, այն ամենահեշտ թերևս աշխատավայրն էր, որ հնարավոր էր եւ հասանելի էր։ Այս առումով արդյոք ատեստավորումը այս զտման պրոցեսը կիրականացնի կամ կա արդյոք նաեւ վտանգ, որ նաև մենք որովհետև դպրոցում կարծես թե ունենք ծերացման վտանգ, մանկավարժական կազմի ծերացման վտանգ, եթե 1-2 տարիներ առաջ, եթե չեմ սխալվում, ընդամենը 1500-ի չափ էին, 65-ից ավելին, այսօր արդեն այդ թիվը մոտապես 3000-ից ավելի է կազմում, այստեղ էս վտանգը ինչպես պիտի լուծենք, այսինքն այդ նոր երիտասարդների մուտքը խրախուսելով արդյոք ընդհանրապես հնարավոր է խրախուսել, որտեղ իսկապես բացարձակ մրցակցային չի հանրակրթությունը եւ գայթակղիչ չի երիտասարդների համար որպես աշխատատեղ։ Սա երևի մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է, որովհետեւ այո, մեր երիտասարդները ուսուցչի մասնագիտությունը չեն դիտում իբրև իրենց համար հեռանկարային ուղղություն, եւ եթե դուք նայեք մեր դիմորդների մեջ մանկավարժական կրթություն ստանալու համար դիմող դիմորդների համամասնության, ապա նրանք 4%-ից մի փոքր ավել են, իսկ բնագիտական ուղղություններով, օրինակ, ընդ որում ես ես վերջերս տեսա, որ ես առումով նորից այս տարվա տվյալներով ինչ որ հանրային հնչեղություն ստացավ եւ աղմուկ բարձրացավ, բայց ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ սա ցավոք սրտի այս տարվա իրողություն չի, եւ եթե վերցնենք մեր վերջին առնվազն 10 տարիների դիմելիությունը, բնագիտական ուղղություններով հանրակրթական առարկաների ուսուցման ֆակուլտետներ, ապա կարող ենք տեսնել, որ ամեն տարի ամեն ֆակուլտետով դիմորդների թիվը ոչ թե 10-ից, այլ 5-ից քիչ է եղել։ Եվ սա շատ լրջագույն պրոբլեմ է, որովհետեւ իրականում մեր ուսուցիչների կեսից ավելին 50 տարեկան եւ ավելեն, եւ առաջիկա 10 տարում մենք ունենալու ենք շատ կոնկրետ խնդիր, որ մեր ուսուցիչներից ամեն երկրորդը պետք է նոր մուտք գործի համակարգ։ Մենք այսօր արդեն ունենում ենք տարեկան 700 եւ ավելի ուսուցչական տեղեր, որոնք չեն համալրվում։ Եվ հետևաբար այստեղ խոսակցությունները բոլորովին բավարար չեն, որ մենք բոլորս խնդրի կարևորությունը գիտակցում ենք, պետք են կոնկրետ քայլեր, մտածված քաղաքականություն, որն ընդ որում պետք է լինի համալիր քաղաքականություն, այստեղ մի մեթոդով չես կարողանա այդ հարցը կարգավորել։ Եվ մենք մի շարք քայլեր ենք ձեռնարկել, իհարկե առաջին հերթին մենք բոլորս խոսում ենք ուսուցչի բարձրացման համակարգի մասին, որը պետք է խթան լինի երիտասարդների համար։ Ինչպես գիտեք, կամավոր ատեստավորման արդյունքում մենք ունենք հնարավորություն դրույքաչափը բարձրացնել նվազագույն 108,800-ից միջև 200,000 դրամ, եւ այնուհետեւ դրա վրա կիրառել 30-ից 50% հավելավճարը։ Եվ զուգահեռաբար տարակարգի մոտեցումը կա, որը նույնպես միջև 50% հավելավճարի հնարավորություն է թողնում, եւ մենք փոխել ենք ամբողջությամբ տարակարգի մոտեցումը, որը առաջիկայում կառավարության կողմից կքննարկվի, հուսով եմ կհաստատվի եւ կկարողանանք սկսել նաեւ այդ նոր մեխանիզմով ուսուցիչների մանկավարժական հմտությունները հաշվի առնելով արդեն հավելավճարների տրամադրումը, եւ այսօր արդեն մենք կամավոր ատեստավորման փորձնական փուլի արդյունքներով 470-ից ավել ուսուցիչների համար ունենք իրավիճակ, որ նրանք արդեն իսկ վճարվում են այս բարձրացված դրույքաչափով, ունենք նույնիսկ ուսուցիչներ, որոնք մինչև 450,000 աշխատավարձ են ստանում հավելավճար ու գումարած դրույքաչափ այս մեխանիզմով։ Այսօր ունենք 4000 ուսուցիչներ, որոնք դիմել են կամավոր ատեստավորման նոր փուլին, սեպտեմբերին կունենանք ատեստավորման գործընթացը, եւ ես վստահ եմ, որ մեր 470-ից ավել ուսուցիչներին կմիանան եւս մի քանի 1000 ուսուցիչներ, որոնք այս
mecanismov կվարձատրվեն եւ մյուս տարիներին մենք պատրաստ ենք ֆինանսավորել ընդհանուր բոլոր ուսուցիչների այս մեխանիզմով ֆինանսավորումը։ Այ շատ կարեւոր բան ասացիք, ընդհանուր բոլոր, որովհետեւ հիմա կան մտահոգություններ եւ մտահոգություններ, որ պետությունը վիճակի չէ այս գումարով եւ այսքան գումար տալու հետագայում նաեւ, եւ կան այսպես մտահոգություններ, խոսակցություններ, որ հնդացած տեստերի բարդությունը մեծանալու է, որպեսի հնարավորինս կրճատվեն խրախուսվող եւ այս կարգով ատեստավորվող ուսուցիչները, այսինքն ատեստավորում անցնող ուսուցիչների քանակը, որքանով են սրանք տեղին խոսակցություններ։ Ես հասկանում եմ դավադրապաշտական մոտեցումների գերիշխման որոշակի համատեքստը մեր հասարակությունում, բայց պաշտոնապես հայտարարում եմ, որ նման բան չկա եւ չի կարող լինել։ Համակարգը ստեղծված է, որպեսզի բոլոր ուսուցիչները ընդհուպ ունենան հնարավորություն դրանով անցնել եւ պետությունը պատրաստ է դա ֆինանսավորել։ Ավելին, մենք արդեն միջնաժամկետ ծախսային ծրագրով 2023-ից 25 թվականների համար հենց նման կանխատեսման հաշվարկներ ենք դրել, որովհետեւ մեր նպատակն է մեր բոլոր ուսուցիչների համար ստեղծել արժանապատիվ վարձատրության հնարավորություն։ Ձեզ ավելին ասեմ, միայն հաջորդ տարվա համար պետությունը նաև միջնաժամկետ ծախսային ծրագրով հաստատել է կառավարության կողմից նման որոշումը արդեն հաստատված է, լրացուցիչ ավելի քան 4.5 միլիարդ դրամի ուսուցիչների վարձատրության այլ ծրագրեր, որոնք նույնպես շատ կարևոր են։ Մեր նոր նախաձեռնությունների մասին է խոսքը եւ դրանք վերաբերում են ուսուցիչների այն խմբերին, որոնք որ կամավոր ատեստավորման այս համակարգի արդյունքում միևնույն է, օբյեկտիվ հանգամանքներից ելնելով նույն չափով չէին կարող շահել։ Խոսքը այն ուսուցիչների մասին է, որոնց ժամանակը օբյեկտիվորեն ավելի քիչ է եւ նրանց դրույքաչափը չի կարող լինել մեկ դրույք։ Եվ մենք երկու նոր ծրագրեր ենք դրել այս ուսուցիչների համար, խոսքը վերաբերում է գյուղական փոքր դպրոցների բոլոր ուսուցիչներին, որտեղ ժամանակ օբյեկտիվորեն քիչ է, եւ նաեւ բնագիտական առարկաների եւ նաեւ ինֆորմատիկայի ուսուցիչներին, որտեղ մենք նախատեսել ենք անկախ ատեստավորումից լրացուցիչ ամսական հավելավճարի տրամադրում։ Սա նշանակում է, որ ուղղակի եթե որևէ մեկը որոշի ուսուցիչ դառնալ գյուղական փոքր դպրոցում, դասավանդելով ֆիզիկա, կդառնա միանգամից նաև երկու ծրագրի շահառու, ստանալով ամսական լրացուցիչ հավելավճար գյուղական դպրոցում աշխատելու եւ նաեւ տվյալ առարկան դասավանդելու համար։ Ուսա լինելու է ուղղակի լրումն իր աշխատավարձի, ատեստավորման, տարակարգի բոլոր հնարավորությունների, եւ իհարկե ես հասկանում եմ, որ ոմանց համար սա հնչում է իրականությանը քիչ մոտ թվացող կամ գիտաֆանտաստիկ, բայց ես կարծում եմ, որ այս ծրագրերի արդյունքում մենք ունենալու ենք ընդհանուր միջև 600 000 դրամ ստացող ուսուցիչներ, եւ ես կարծում եմ, որ սա մեխանիզմներից մեկն է, որպեսզի մենք ուսուցչի մասնագիտությունը իրոք դարձնենք երիտասարդների համար գրավիչ, բայց միայն սա բավարար չի։ Եվ այստեղ մենք պետք է վերանայենք նաև ուսուցչի աշխատանքային պայմանները, եւ սա նույնպես նոր չափորոշիչների մաս է, մենք վերանայում ենք դրույքաչափը։ Հիմա ուսուցիչը պետք է շաբաթական դասավանդի 22 ժամ, իսկապես որը շատ-շատ է, հա, այսինքն հավելյալ ինքնակրթության վրա բացարձակ ժամանակ չի մնում։ Ինքնակրթությունը մի կողմ թողած, նույնիսկ դասերին պատրաստվելու ժամանակ չի մնում, եւ հիմա մենք տարրական դասանների համար 22-ը դարձնում ենք 18, եւ միջին եւ ավագ դասանների համար 20, որը նաեւ ուսուցչի համար նախատեսում է հավելյալ հնարավորություն ու պայմաններ աշխատելու, պատրաստվելու, մյուս գործառույթներ անելու, բայց ա որևէ կերպ չի նշանակում, որ կրճատվելու է աշխատավարձը, չէ՞, որտեղ կանխելով նաև այդ դավադրապաշտական բանը։ Հակառակը, նույնիսկ աշխատավարձը մի փոքր բարձրանալու է, որովհետև դրույքաչափը բնականաբար չի նվազեցվելու, ուղղակի կառուցվածքն է վերանայվում, որ դասավանդվող ժամերը կրճատվեն, եւ սա
Naiev, automat kerpov, mezațneluie, hamakar cum cât nevoie, o susținerit, anraber nevațuțune, hat capes das farnere, șat hajah în barț, rați pe mai în harță vor, iren ksaner cu jam, ce în care rune în alta, reacanda sa în nerumete, jamakanak neraveli, kitchen. Եվ հիմա 18 դասաժամի պարագայում նրանք կկարողանան նաև իրենց վարձատրությունը մոտեցնել մեկ դրույքաչափի։ Հիմա նորից արդեն վերադառնանք ֆինանսական խնդիրներին։ Մեր պետության համար կրթության ոլորտը ռազմավարական է, բայց տարիներ շարունակ, վերջին գոնե 20 տարիներին հնայի 2%-ն էլ չի կազմում, հա, մեր կրթությանը տրվող ֆինանսավորումը, մինչդեռ գրեթե բոլոր ռազմավարական փաստաթղթերում, գոնե վերջին 10 տարին ամեն անգամ գրվում է, որ կրթության ֆինանսավորումը պետք է կազմի եւ բարձրանա մինչեւ հնայի 4%, ամեն անգամ դա իրականություն չի դառնում, ցավոք։ Բայց այսպիսի մի հետազոտություն է արել վերջերս ՄԱԿ-ը, որ իսկապես խիստ մտահոգիչ կարող է լինել, այն վերաբերում է հենց կրթության ֆինանսավորմանը եւ ասում են, որ այն պետությունները, որոնք իրենց կրթության վրա ներդրվող գումարը, եւ ես ներդրում բառը ուզում եմ շեշտել, որտեւ պետության համար կրթության ֆինանսավորումը ծախս չէ, սա իսկապես ներդրում է հեռահար կարևոր ծրագրերի ներդրում, եթե չի կազմում հնայի 3%-ը, ապա այդ երկրներում մինչեւ 2050 թվականը անգրագիտության մակարդակը կարող է հասնել 50%-ի։ Սա աղետալի է, բայց սա կարծես մեր ապագան է կանխորոշում կամ նախանշում։ Այս ուղղությամբ ինչ-որ քայլեր արվում են։ Ոչ միայն արվում են, ես կարծում եմ, որ կրթության բյուջեն, որը հաստատվում է վերջին տարիներին, շատ պարզ ցույց է տալիս այդ քաղաքականության ուղղվածությունը, ասեմ, որ իրականում մենք այս պահին ունենք ավելի քան 2%-ը հնայի, եւ դուք ճիշտ եք, կրթության զարգացման վերջին պետական ծրագրով, որը եղել է 2010-15 թվականների համար, նման թիրախ է դրված եղել, որպեսզի հնայի առնվազն 4-4.5%-ը հատկացվի կրթության ոլորտին, բայց մենք նաև պետք է հստակ պատկերացնենք այդ գումարի ծախսման ուղղությունները, որովհետև մի բան է տալ այդ ֆինանսավորումը, երկրորդ բանն է հասկանալ, թե ինչին է ուղղվում այդ ֆինանսավորումը եւ ինչքանով է նպաստում բարձրորակ կրթության տրամադրմանը։ Ես կարող եմ ասել, որ վերջին տարիների ընթացքում կրթության ոլորտում ներկայացված այն բյուջետային ծրագրերը, որոնք եղել են հիմնավորված եւ որոնք ունեցել են հստակ նպատակ, չափելի ցուցանիշներ, դրանք ֆինանսավորվել են։ Ես այս տարի խոսեցի մեր նոր նախաձեռնությունների մասին, որոնք ամբողջությամբ ընդունվել են եւ պատրաստ են հաջորդ տարվանից ֆինանսավորման։ Մենք էապես ավելացրել ենք կրթության ոլորտում կապիտալ ծախսերի ցուցանիշները, միայն եկող տարվա համար մենք կրթության բյուջեին ուղղելու ենք ավելի քան 40 միլիարդ լրացուցիչ դրամ, ինչը կարծում եմ հատկապես հաշվի առնելով այն իրավիճակը, որում գտնվում է մեր պետությունը, հետ պատերազմական, հետ համավարակի կամ արդեն համավարակի պարագայում պարզ չէ, ինչպես դա ճիշտ բնորոշել, այնուամենայնիվ այս բավականին սուղ եւ սեղմ պայմաններում կրթության բյուջեն ոչ միայն չի կրճատվում, այլ նաեւ ավելանում է եւ դա շարունակական քաղաքականություն է։ Բայց այստեղ մենք պետք է կարողանանք գնալ նաեւ ծախս արդյունավետության բարձրացման ճանապարհով, որը նաեւ պիտի թույլ տա մեզ ասել, թե յուրաքանչյուր ծախսված դրամի ավելյալ արժեքը ինչպիսին է, որովհետև ձեր բոլոր մեջբերած երկրները ունեն նաև նման հաշվարկ, որը ցույց է տալիս, թե յուրաքանչյուր դրամ ծախսը ինչպիսի արդյունք է ունենում, եւ դա է հենց որ այդ ծախսը դարձնում է ներդրում։ Եվ իհարկե կա կրթության հանրային բարիքի ընկալումը, որտեղ կրթությունը ինքնին համակարգային առումով տալիս է այդ ազդեցությունը անկախ որակից, բայց մենք նաև պետք է խոսենք որակի մասին, որովհետև ձեր բարձրացրած խնդիրը ֆունկցիոնալ անգրագիտության ցավոք շատ ավելի տեսանելի է հենց այն երկրներում, որոնք ունեն շատ ավելի թույլ զարգացած համակարգեր։ Իրականում այդ կրթության բարիքի տեսանկյունից այլ հարց է միևնույն է առաջ գալիս, որ եթե նախկինում հատկապես օրինակ խորթային պետության ժամանակ, խորթային շրջանում կրթությունը որպես այդպես սոցիալական վերելակ
կարողանում էր այդ ֆունկցիան կատարել, հա, այսինքն անգամ ամենահեռավոր գյուղից կրթության միջոցով կարող էին հասնել ինչ-որ հաջողությունների, այսօր անգամ աղքատության, այդ փակ շրջանը կամ վերարտադրվող աղքատության դեպքում մենք կրթության միջոցով աղքատության վերացման նաև խնդիր չենք կարողանում լուծել, եւ ինչը թերևս հենց կրթական որակի մասին է, կամ հասանելիության, որակյալ կրթության հասանելիության, ինչը դուք նաև պարբերաբար բարձրացնում եք, հատկապես մարզերի։ Կարևորագույն հարց եք բարձրացնում, որը մեր կրթության զարգացման պետական ծրագրի նախագծի, դեռևս նախագծի, որովհետև գիտեք, դա պետք է օրենքի ուժ ստանա եւ պետք է քննարկվի ազգային ժողովում, բայց հենց այն ռազմավարական նպատակն է, որն այստեղ ամրագրել ենք, որակյալ կրթության հասանելիություն մեր երկրի յուրաքանչյուր բնակավայրում մարդու կյանքի բոլոր փուլերի համար, սկսած վաղ մանկությունից, որտեղ դա նախադպրոցական կրթությունն է, մինչև հասուն տարիք, որտեղ արդեն խոսում ենք մասնագիտական կրթության եւ իրացվածության մասին։ Եվ իհարկե դուք ճիշտ եք, մենք որակի հետ կապված շատ խնդիրներ ունենք, բայց նույնիսկ այս պայմաններում աղքատության բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր հասարակության ներսում աղքատության մակարդակը ամենացածրը հենց մասնագիտական կրթություն եւ բարձրագույն կրթություն ունեցող անձանց մոտ է, եւ մենք պետք է կարողանանք ընդլայնել հնարավորությունները հասանելիություն ապահովել նաեւ այս կրթության համար։ Եվ կրթության զարգացման պետական ծրագրով նախատեսել ենք մի շարք շատ կոնկրետ գործողություններ, որոնք ուղղված են հենց որակյալ կրթության հասանելիությանը, եւ այստեղ մենք խոսում ենք թե ենթակառուցվածքների հասանելիության մասին, որպեսզի օրինակ մեր երկրի բոլոր բնակավայրերում երեխաները ունենան մանկապարտեզ հաճախելու հնարավորություն, այնպես էլ մասնագիտական կրթության հասանելիության, որն արդեն նաև սոցիալական քաղաքականության մաս է։ Նաև ենթակառուցվածքների մասով ուղղակի պետք է մեր դիտողներին հիշեցնեմ, որ մենք էկրաններին տեսնում ենք շինարարական process-ները, որովհետև սրանք իսկապես շատ կարևոր են։ Մենք տարիներ շարունակ, ես 2017 թվականի տվյալներ եմ ասում, մենք ունեցել ենք դպրոցներ, որոնց 33% առնվազն վատթար վիճակում է եղել, մենք ունեցել ենք դպրոցներ, որտեղ 8% առնվազն կոյուղի չի ունեցել, այսպիսի պատկերներ, եւ այնտեղ խոսել որակյալ կրթության մատուցման մասին բավական դժվար է։ Բայց ուզում եմ արդարանանք բարեփոխումների եւ ընդհանրապես հանրային միջավայրի եւ այդ հակադրության մասին։ Մենք ընդհանրապես երեխաներին, հա, դպրոցում այլ արժեքներ ենք փորձում տալ, այդ արժեքներով նաև կրթության մոտիվացիան բարձրացնելով եւ այլն, բայց այդ հակադրությունը իրականության հետ իսկապես բավական խնդրահարույց է դառնում, երբ իրենք տեսնում են, որ շատ հաճախ հաջողության են հասնում օրինակ բիզնեսմեններ, որոնք կրթություն գրեթե չեն ստացել, տեսնում են, որ կարող են լինել պաշտոնյաներ, որոնք կրթության կամ գրագիտության հետ խնդիրներ ունեն, եւ այստեղ կրթությունը որպես այդպիսին երեխաների աչքերում առաջնային կամ կարևորություն, առաջնային կարևորություն կամ առանձնապես կարևորություն չի ստանում։ Հիմա հատկապես ավելի խնդրահարույց է on-line այդպես միջավայրում influencer-ների, այսպես ասեմ, ինստիտուտը, որ շատ ավելի մեծ ազդեցություն է ունենում երեխաների ընկալման տեսանկյունից, ու թվում է այստեղ այդ բոլոր բարեփոխումները դառնում են այդպես սիզիփոսյան աշխատանք, հա, այսինքն դու ինչ-որ բան անում ես ու բացարձակական արդյունավետ, որտեվ այդ բախում իրականության հետ շատ խտրահարույց է, այստեղ ինչ-որ լուծումներ կան։ Գիտեք, այստեղ կարևորը դիտանկյունը պահելն է։ Եթե գործընթացին նայենք ստատիկ հայացքով, այսինքն յուրաքանչյուր կոնկրետ պահին տեսնենք այդ պահը, գուցե լավատեսության եւ առաջ գնալու ցանկություն քիչ ունենանք, բայց երբ որ մենք գործընթացին անընդհատ գցում ենք դինամիկ հայացք, փորձելով տեսնել արդյոք որևէ բան փոխվում է, թե ամեն ինչ նույնն է եւ հիմա եւ մի քանի տարի առաջ, այստեղ է որ կարողանում ենք նաեւ տեսնել արդյոք կան այդ փոփոխությունները, թե դրանք մնում են թղթերի վրա։ Եվ ես կարծում եմ, որ այդ փոփոխությունները իրականում տեղի են ունենում, եւ տեղի են ունենում նաեւ մեզնից անկախ պատճառներով, որովհետեւ
Ասելով մեզնից անկախ պատճառներով նկատի ունեմ ֆորմալ կրթական համակարգերը, որովհետև կրթությունը մեր ժամանակներում դառնում է գնալով ավելի ու ավելի համատարած գործընթաց։ Մենք սովորում ենք մեր կյանքի ամենատարբեր իրավիճակներում ու միջավայրերում, բոլորովին պարտադիր չէ, որ դա լինի միայն ֆորմալ կրթական հաստատությունը, ավելին հաճախ ավելի շատ սովորում ենք մեր ոչ ֆորմալ ներգրավվածություններից։ Եվ այս ընդհանուր կրթությունը մեզ տալիս է հենց քաղաքացիական նաև կրթության այն շերտը, որը գալիս է օգնելու ֆորմալ կրթության փոփոխությանը։ Մենք տեսնում ենք, ինչպես է հանրային քննարկումը սկսում տեղ գտնել հասարակական կարևոր թեմաներից յուրաքանչյուրի ժամանակ, և սա նույնպես կրթության ձև է։ Իհարկե, մենք այստեղ քիչ բան ունենք լավատեսության համար, շատ բան ունենք մտածելու համար, որովհետև մենք կարիք ունենք շատ ավելի խոսել մեդիագրագիտության և նաև դրա ուղղությամբ կատարվող աշխատանքների վերլուծական քննադատական մտածողության ուղղությամբ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ այստեղ մենք տեխնոլոգիական զարգացման, ինֆորմացիոն հոսքերի ինտենսիվացման և ոչ ֆորմալ կրթական գործընթացների գնալով ծավալվելու հետևանքով ունենում ենք մի սիներգետիկ էֆեկտ, որը կարող է գալ օգնելու ֆորմալ կրթական համակարգերին, եթե մենք ճիշտ օգտագործենք այդ ռեսուրսը, պոտենցիալ ու ներուժը։ Դրա համար էլ մենք հիմա խոսում ենք ոչ թե հաստատությունների բարեփոխման մասին, այլ մենք խոսում ենք միջավայրերի բարեփոխման մասին, որտեղ այստեղ կարևոր է, որ մենք կարողանանք կապել այս գործընթացները իրար և ստանալ համատեղ էֆեկտ, ու այսօր նաև մեր իրականացվող փոփոխությունների մեջ դնում ենք այդպիսի գործիքակազմեր, ինչպիսին ոչ ֆորմալ կրթության ճանաչման մեխանիզմներն են, որը պետք է թույլ տա, որ պետությունը հաշվի առնի մարդու այն գիտելիքն ու հմտությունը, որը ձեռք է բերվել ֆորմալ կրթական հաստատությունից դուրս, և նաև գործող կրթական համակարգերը ոչ ֆորմալ համակարգերին կապելն է, ինչպես օրինակ կրեդիտային համակարգն է, որ նախատեսվում ենք ներդնել դպրոցում։ Կանխեցիք իմ հարցը հաջորդ, որ վերաբերում էր հենց 12-ամյա կրթությանը, որը բազմում այդպես չարչերկված մի հարց դարձավ և անընդհատ խոսվում է հստակ շեշտադրում անելով կրթության տևողության և ոչ կրթության տվյալ դեպքում տվյալ հատվածի բովանդակության վրա, և այ հենց այստեղ դա է փոխվելու արդյոք, այսինքն ներդրվելու է արդյոք կրեդիտային համակարգը կապելով բուհի հետ, որը իրականում իմաստավորի 12-ամյա կրթության այդ վերջին 3 տարիները, որ շատ հաճախ ուղղակի ժամանակի կորուստ է ստացվում երեխաների համար։ Հա, այսօր ունենք այդ խնդիրը, և այդ խնդիրը պետք է լուծենք ոչ թե կրճատելով կրթության տևողությունը, այլ վերաիմաստավորելով և այդ կրթություն դարձնելով արդյունավետ ու նպատակային, և կրեդիտային համակարգի ներդրումը այդ հնարավորություններից մեկն է, որը թե հորիզոնական հարթության մեջ, թե ուղղահայաց մեզ պիտի տա այդ կապերը ստանալու հնարավորություն։ Ուղղահայացը դուք արդեն նշեցիք, դպրոցի ավակ աստիճանում կրեդիտային համակարգի ներդրումը պետք է օգնի շարունակել կրթությունը բուհերում կամ քոլեջներում միջին մասնագիտական ծրագրերով, արդեն հաշվի առնելով դպրոցում սովորածը, և դա կարող է լինել ինչպես ընդունելության համակարգում, այնպես էլ կարող է լինել ուսումնառության ընթացքում բուհում կամ քոլեջում։ Հորիզոնական հարթությունը երեխայի այս պահին սովորելու մեջ հաշվի առնելն է նրա այլ սովորելու պրակտիկաները, օրինակ, եթե արվեստի դպրոց է գնում, սպորտի դպրոց է գնում կամ որևէ այլ խմբակ է հաճախում, ապա սա կարող է դառնալ նրա ուսումնական բեռնվածության մաս և համապատասխան կրեդիտ բերել նրան այդտեղից։ Մենք պատրաստում ենք այս ուսումնական տարում արդեն փորձարկել համակարգը, կարգը մշակված է, շրջանառված է, քննարկված է, մենք նաև բուհերի հետ ենք այս մասով քննարկում ունեցել, և ես կարծում եմ, որ կրեդիտային համակարգի ներդրմամբ մենք կարողանանք ի վերջո ավելի մասնագիտացման տանել մեր ավակ դպրոցը, ավակ դասարանները, որտեվ սա հավասարապես վերաբերում է նաև միջնակարգ դպրոցի 10-12-րդ դասարաններին, և կկարողանանք իրոք դա իմաստավորված դարձնել մեր երեխաների և նրանց ծնողների համար։
Շնորհակալություն Տիգին Անդրեասյան, ցավոք մեր ժամանակը սպառվեց, ես հիշեցնեմ, որ մենք այսօր քաղաքական շաբաթի եթերում քննարկում էինք կրթական, մասնավորապես հանրակրթության ոլորտի բարեփոխումների մասին։ Շնորհակալություն, մնաք բարյավ։